ամբողջ աշխարհում որ անկյունը գնացել եմ, Արամ Խաչատրյանի անունը հայտնի է։ Մյուսների անունը հայտնի չէ։ Գիտեք ինչի՞, որտեւ Արամ Խաչատրյանի ամբողջ ստեղծագործության հիմքում ժողովրդական երաժշտությունն է։ Նա գրում է. «Իմ նպատակն է ազգային ժողովրդական երաժշտությունը սիմֆոնիկ նվագախմբի միջոցով հասցնել ամբողջ աշխարհին»։ Եւ նա հանճարեղ կերպով իր գործը արեց եւ եթե ներկա պնակի պես ընդունենք կոմպոզիտորներին, Արամ Խաչատրյանի գույնը խիստ տարբեր է, այսինքն նա ինչ որ գույներից խառնված գույն չի, ինքը անհատական վառ գույն է, որ զարմանալի է, որ երբեմն համեմատում է Շոստակովիչի հետ իբր ինչ որ բան նմանություն, բայց ես նայեք, կոմպոզիցիոն թե հնարքներով, եթե ասենք, կոմպոզիցիոն հնարքներով էլ է ուրեմն կարողանում ինքը լավագույնների շարքում լինել եւ ազգային երաժշտությունը օգտագործելու հանճարեղ կերպն էլ, այսինքն երևի թե ամենաառաջինն է այդ գծով էլ ինքը, որ ոնց է կարողացել, ինքը մեծ մասը իր ստեղծագործությունները ժողովրդական երաժշտությունն է մշակած, այսինքն այդ երաժշտությունը ինքը ոչ թե գրել է, ինքը ժողովրդից վերցրել է, մշակել է։ Եվ դա զգացվում է, ակնհայտ է։ Հա, ու եւ դրա համար ինքը իր վառ գույնը ունի, իսկ։